անջի գերմեր։ Ալումա չիլում մի հարուստ թքավորի կնիկ։ Սա ունեն ու մամի գիտ տղա։ Ամեն օր տղեն գնալի սալում ֆորս։ Եբ տուն ա գալի սլում ռիկները։ Հետ նաստու անհատ բարին տուն ա բերում։ Ես է ձիգիտ տղեն ոտները ծխկա կոլոր մեղրաճան ճիպես գուսվի տուն ա անում, ու մոր հետը թախտով ապրում։ Շատ են ապրում թե քիչ, էդ միայն աստոց գիտի։ Մի օր թքավորի կնգա ամարաթը մի ուշաբա փեի դախլում։ Գալիս ա դուս թքավորի կնգա կուշտն ու ասում, որ ինքը նրան սիրում ա, թե որ թքավորի կնիկն էլ իրան ա սիրում, ու որ պտի պսակվին մարդու կնգա պես ապրին։ Թքավորի կնիկը խոսք ա տալի, թե ուշաբը բոյնն ունի մի հանքով, որ նրա տղին սպանել։ Էն դուր, որ տղեն չի ուզիլ, որ իր մերը մի ուշաբի կնիկը լի։ Ուշաբն ասում ա, որ դրա տեղը ինքը գիտի։ Օխտը սարի քամակին մի բախ կա ասում ա, միջին մի խնձոր կա։ Օխտը գլխանի ուշաբնին պահում են այդ բաղի դուռը։ Այդ բաղը մտնողը էլ դուրս չի գալիս։ Դու սուտ հիվանդացիր ու տղի տասա, որ գնային անմահական խնձորիցը քե հեմա բեր է։ Նա կերթ ա, էլ ետ չի գալ։ Ռիկունը տղեն տուն ա գալիս ֆորսիցը, տենում ա, որ մերը տեղումը հիվանդա։ Ինչ տացավում մերը, ինչ դեղ ես ուզում որ անեմ, հարցնում ա տղին, էն դուր, որ նա իր մորը գլխիցն առավել ա սիրում։ Մերն ասում ա, թե որ նա օխտը սարի քմակումը մի բաղ կա, էն բաղի անմահական խնձորիցը մինը բեր է, իրան ուտեցնե կսաղանա, թե է բեր ոչ, պետք ա մահանա։ Տղենեքս յորը իր քյահլահանձին թամքում ա, թուր ու ղալխանը կապում, ծիունո զանգի տալիս ու ծտի պես թռչում։ Տղեն գնում ա գնում, շատ նուքի չէ աստոց գիտի, ճամփին ռաս տա գալի մի թքավորական մարաթի։ Տղեն ուզենալիս ալում, դու զանց կինալ ա մարաթի կշտովը։ Մեկ էլ տենում ա մի հյուրի մալակ աղջիկ, էն դիկանգնած աչքը ճամփին կթած մտիկ անում։ Աղջիկը հարցնում ա, այ ձիավոր տղա, սուր թրավոր տղա, ճամփ էդ բարի, էս ուր ես գնում։ Տղեն ասում ա, մերս հիվանդա, գնում եմ օխտը սարի քմակի բաղիցը անմահակար խնձոր բերեմ, որ նա ուտի ու սղանա։ Էդ ճամփեննի գնացողնին շատ են ելել, հմա եդեկող ոչ մինը, արի էդ ճամփիցը ետ կանգնի, պսակվինք ու միասին ապրենք։ Դեռ հլա իմ մոր փորիցն էլ չի են աղջիկը, որ մորս խոսքը գետին գծել տա, ասում ա տղեն, ձիուն օզանգ ու տալի ու անցկենում։ Շատ ա գնում թե քիչ, հասնում այն բաղին, ձին դռանը կապում ա, մտնում ա բաղը, խնձորը պոկում ա ու դուս գալիս, ձին նստում ղու ալում գնում, ծառ, քար, քոլ, ջուր, չիմ լեզու են ելում ու նրան կանչում, տարավ, տարավ, անմահական խնձորը նա տարավ։ Այդ ձենիցը քնած օխտը գլխանի ուշապնին զարթնում են, ու տղի ետնեն են ընկնում, էն հենց ծիկ են տալի, որ նրանց ձենիցը սար ու ձորը ռոտում են։ Էհեյ, կանգնի, էդ ինչ մի լետ ես, ղուշն իր թևով, օձն իր պորտովը դեսը ոտք չի դնում, դու ո՞նց ես սիրտանում մեր ամարաթը կոխել։ Հմա տղեն ինչ մտիկ կտա նրանց ձենին ու ծղրտոցին, ծինո զանգում ա ու ծտի պես թռչում տուն։ Ուշապնումերը էն ենց գիտեին, թե տղեն էլ ետ չի գալու, հրսանիք են սարքել ու քեփերին անում, օրեր են անցկացնում իրանց համար։ Դեռ մի օր ավար հեռու էր, երբ տղի թուր ու ղալխանի շրախկ թրխկոցը ու ձի ու ոտնածենը մոր ընգաջին հասավ։ Մերն ասում ա ուշաբին, տղես գալիս ա։ Էդ ինչ ես ասում, տղի տեն ենց տեղ եմ գրկել, որ ուշաբնին վենց թիք են հմի ընգաջնին են թողել։ Չէ, երբ տենում են, որ տղեն գալիս ա, ուշաբը փախչում ա մերումը տապանում, մերն էլ մտնում ա տեղն ու սուտ անց տնկտնքում, մտամ թե հիվանդա։ Անմահական խնձորից նուտում ա ու էքսյորը լվանում։ Էքսյորը տղեն ֆորսի ա գնում, իրի գունը մեղրաճան ճիպես ոտքերը ծաղկակոլոլ տուն ա գալիս, տուն ա գալիս տենում, որ մերը էլ ետ հիվանդացել ա։ «Հմի ինչ տացավում այ մերա», հարցրուցի գիտ տղեն մորը, «ինչ դեղ պտիմ ճարել, որ դու լվանաս, ասա, ես կենքս ու արևս քեբադա կոնեմ, չանք լի դու սղանաս»։ «Լավ էլ գիտեմ դեղը, հմա քեղի միշտ չեմ անում որդիս, որ ղրկեմ գնաս»։ Ասում են էն օխտը սարի քմակումը մի ջեյրան առածում, բոզերը ոսկի են, ոտներն էլ էրծատ, պնչածակերիցը կրակ ա դու սթափում, թե որ են ջեյրանի կաթիցը խմեմ, կսղանա»։ Տղենեքս յորը թուր ու ղալխանը կապում ա, ձինը լում, օզանգվում ձիուն, ծտի պես թռչում ու գնում։ Գնում ա գնում, շատ ու քիչ է աստոց գիտե, գնում ա հասնում այն հյուրի մալաքի քոշկին ու էլի սարահին։ «Այ ձիավոր տղա,
Սուրտ հրավոր տղա, կանչում ա հյուրի մալակը։ Ճամփ հետ բարի, էս ուր ես գնում։ Տղեն ասում ա. Մերս հիվանդա։ Գնում եմ են օխտը սարի քմակիցը, ջերյանի կաթը բերեմ, որ մերս խմի ու սղանա։ Էդ ճամփեն նի գնացողնին շատ են ելել։ Հմա եդե կող ոչ մինը։ Արի էդ ճամփիցը ետ կանգնի, պսակվինք ու միասին ապրինք։ Դեռ հլա իր մոր փորից ելել չեն աղջիկը, որ մորս խոսքը գետնին գծել տա, ասում ա տղեն։ Տյունո զանգուն տալի ու անցկենում գնում։ Շատ ա գնում, թե քիչ հասնում ա օխտը սարերին։ Կենդ-կեն դանց ա կենում սարերը։ Հմա քանի գնում ա, սարերը մթնում են։ Եփ հասնում ա վրա օխտը սարին, աշխարհքը նրա աղակին մթնում ա։ Էտենց մթնում են սար ու ձոր, որ ես մութն ասեմ, դու գիշեր իմացիր։ Ես գիշեր ասեմ, դու դժողք իմացիր։ Մի խոսքով են գայդի ակնակ իր քշեր, որ մարդ աչքը կոխեր մատդ, չէ իր իմանա։ Քամին, որ ֆշշացնում չի, ծառեր են, որ գետնի հետ դզվում են, ամպն ու չանգը դեղինն են առել, ծովին արա ինենց խաղար, որ կոսես ուզումը աշխարհքը կրակ տա։ Հմա տղեն, որ ասես այն ումը չի գցում, աչքը ջեյրանն արել ու ձին քշում ա։ Եպ անց հակենում վրա ուղտը սարը, ամպն ու չանգը պատրում են, մինեն գայդի չայր ու չի ման դուզ արևում, որ կասես ոնչ ուտե են, ոչ խմեմ, օրի գիշեր էդ դզին մտի կանեմ։ Հենց էդ դզումը ռածելի սալում են ջեյրանը։ Ջեյրանը, որ տղին տենում ա, սիրտը խաղա ալում, էն դուր, որ ֆորսը իրան ոտովը գալիս ա իր կուշտը։ Ջեյրանն ուզում ա տղի վրա պրծնում, հմա տղեն, որ ձի ու սանձը բոշ անում ու ջեյրանին նի գալիս, խեղճը տենում ա, որ չէ, սայրատամի օքմին չի, պոկին ա տալի։ Նավազում ա տղեն ետնեն, նավազում ա տղեն ետնեն, նավազում ա տղեն էլի ետնեն։ Հեչվելը գնում ա, որ լիթոնն ընգնում ա, էլ կարում չի ոտը ոտի աղաքը դնե։ Ջեյրանը կանգնում ա ու սկսում լիզուացել. Այ ձիավոր տղա, այ սուրտ հրավոր տղա, վերև նաստոց ներքևը դու, ես մեր եմ, որդս ծանը ճամփա ա պահում, ինձ խիմիշ մի անիլ, կենքս ինձ մի բաշխի, իմ որդին բաշխե, կաթն ես ուզում, արի չոքիմ կթետար։ Ես ասելու հետ ջեյրանը չոքում ա, տղեն ձի ու ցվեր ա գալիս, կթում ա ամանը լցնում ու ձիլում, օզանգ ու տալիս ու ծտի պես թռչում։ Դեռ մի օրա վար հեռու ալում, որ տղի թուր ու ղալխանի չրխկոցը ու ձի ու ոտնածենը մորա կանչն անգնում։ Ուշապն ու տղի մերը հենց գիտենալիս են ելում, թե տղեն էլ ետ չի գալու, սուպրա սարքած քեփանելիս են ելում։ Մերը, որ լսում ա տղի ձի ու ոտնածենը, գլխի դիլա ճարա, որ տղես հրես գալիս ասում ա։ Ինչ ես ասում, տղիդ հենց տեղ եմ ղրկել, որ հրեղ են ջեյրանը նրա վենց թիք են անգաչնա թողել հմի։ Քիչ են կենում, թե շատ մնել տենում են, որ տղեն հրեն ռևած, ուշաբելի տապան։ Մերը տեղն ա մտնում ու սուտ տնկտնքում, տղեն բերում ա ջեյրանի կաթը, մերը խմում ա ու սղանում։ Էքսի օրը տղեն ֆորսատեղից էդ ա գալիս, տենում ա, որ մերը էլի էդ հիվանդացել ա։ Ինչ հտացավում մերը, հարցնում ա տղեն, ինչ դեղ ես ուզում, որ ճարեմ։ Ոնց չի հիվանդանա, ասում ա նեղացած մերը, քո նմանի գիտ տղա ունենամ ու գիտենամ ոչ, թե քու զվարթին ինչումն ա։ Ասա, թե քու զվարթն ինչումն ա, ես չիմ կսաղանամ։ Տղեն ուզում ա մին մորը փորձել, ասում ա, որ ձեռներս չվանով կապես, էլ կարալ չեմ բանանել։ Դե թող կապեմ կռներդ, տենում դրուստ ես ասում, մերը կապում ա չվալով տղի կռները ու բարձր ձենով կանչում. Ուշապ, դու սարի, այ ուշապ, դու սարի։ Տղեն, որ տարթու ա տալիս, չվանը ձվիկ-ձվիկ անում, մերը, էդ ինչ ես ասում, էդ ում ես կանչում, ասում ա տղեն նետ ու աղեղը ձերը կալած։ Ոչ մի չեմ կանչում, որդի, ես հիվանդ եմ, տաքութին ունեմ, դելն եմ գալիս, ես սղանալու չեմ, հեչվելը դու ասես ոչ, թե քու զվարթն ինչումն ա։ Տղեն ասում ա, որ ձեռներս ճոպանով կապես, էլ կարալ չեմ բանանել։ Հա, դե թող կապեմ կռներդ, տենում դրուստ ես ասում, մերը կապում ա ճոպանով տղի կռները ու բարձր ձենով կանչում. Ուշապ, այ ուշապ, դու սարի։ Ղեն, որ տարթու ա տալիս, ճոպանը էլ ձվիկ-ձվիկ ալում, մերը, էդ ինչեր ես ասում, էդ ում ես կանչում, ասում ա տղեն նետ ու աղեղը ձեռը կալած։ Ոչ մի չեմ կանչում, որդի, ես հիվանդ եմ, տաքութին ունեմ, հենա դելն եմ տալիս,
Ես սղանալու չեմ, հեչվելը դու ասես ոչ, թե քու զվարցն են չումնա։ Ես ասում ամերը ու նվախում, փելտիկ փելտիկ ալում։ Տղեն ասում ա, որ երկու բիթս իրար հետ դնես ու նետո աղաղով լարովը կապես, էլ ես կարալ չեմ բանանել։ Հա, դե թող կապեմ տենում դրուստ ես ասում։ Մերը կապում անետ ու աղեղի լարովը տղի բթերն ու բարձր ձենով կանչում։ Ուշապ, այ ուշապ, դու սարի այդ տեղիցը։ Տղեն որ տարթու ա տալիս, լարը բթերումը մեր ա մտնում։ Մի դուռն ա բացելում գետնի տակից, մի ուշապ ա դուս գալի, թուրը վրա ա բերում, որ տղի գլուխը տա։ Համամերը թողում չի։ Արի աչքերը հանենք ու տանինք դնինք մի ծովի ափին, որ ժաժ գա թե չէ ընկնի ծովի մեջը։ Տղեն միտնա բերում հյուրի մալաքի խոսքը, մատը կծումա։ Հմա ինչ բանը բանից անց էր կացել։ Նրա աչքերը հանում են, աջ աչքը դնում են ձախ ջեբումը, ձախ աչքն էլ դնում են աջ ջեբումը, տանում դնում են մի ծովի ափին, որ ժաժ գա թե չէ ընկնի ծովի մեջը։ Ուրանք ետ են գալիս իրանց քոշկ ու սարահին։ Տղեն ձեռներ նացում ա, տենում ա որ աղաքը ծով ա, ետ ա դառնում ու ետ գնում։ Այս ծառին դիպչելով, այն քարին կպչելով, գալիս ա շատ ու քիչ հաստոց գիտե։ Գալիս հասնում ա մի մենց մերու, այդ մերու պոնդումը մի անմահական աղբիր ալում։ Նստում ա այդ աղբարի կշտին, սառը ջրիցը խմում, լիասիրտո խայանում ու նստում։ Հենց այդ սհաթին երկու աղունի գալիս են ու նրա գլխի վերի կրանը մի հճարքու վրա վեր գալի։ Դրանցից մինը մերն ալում, մեկ էլ իրա ճուտը։ Ախ նանի, այդ խեղճ մարդ աչքեր չունի, ափսոս աստծո նրա ինչին նա պատշել։ Դա աչքեր ունի որդի, դարդ մի անիլ, դրա աջ աչքը ձախ ջեբումնա, ձախ աչքը աջ ջեբումնա։ Մենք որ թռչինք, երկու բմբուլ վեր կգցենք, թողնա աջ ջեբի աչքը ձախ աչքի տեղը դնի, ձախ ջեբի աչքը աջ աչքի տեղը դնե։ Վեր ունի բմբլնին, թռչի աղբրի ջեբումը ու կսի աչքերին, աչքերը կսաղանան։ Աղունիկն ինես ասում են ու թռչում, իրանցից երկու բլբուլ են վեր գցում տղի գլխին։ Տղեն վեր անում աչքերը դնում իրանց տեղերը, բմբլին անմահական աղբրումը թռչում ու կսում։ Այն սհաց նևետ աչքերը սղանում են, տղի զվարթն էլ էլ եդե կացալում, բթերն էլ սղացած, աչքերն էլ առաջվանից լավացած։ Նա ճամփա ընկնում դպա իր մոր ամառաթնին, օղտ նորեն ճամփեն մի օրում նա կտրում ու հասնում իր տունը։ Դեռ մի օրա վար հեռու ալում, որ նրա ձին տիրոջ հոտն առնում ա, սկսում ա խրխնջալ ծուլի ծուլելիլ, ոտը դեղին քատնել։ Ձին որ տիրոջ գլուխը տենում ա, ոսկորնին խաղն է նելում։ Տղեն հասնում ա տուն, ձի ու ճկատիցը պաչում, մտնում ա իր օթախը ու պատիցը վեր բերում թողալած նետու աղեղը։ Ուշապնումերը դուս են գալիս, որ տենում են տղին, թուր ու ղալխանը կապած նետու աղեղը ուսով նածած, ոտն օզանգվում, թուքերը ցմակում ա։ Տղեն ասլանի պես վրա ա տալի, ուշաբի գլուխը տալիս, ղրմա ղլմա կտորում ու մի ֆորի մեջացում։ Մոր աչքերն էլ հանում ա, աջ աչքը դնում ա ձախ ջեբումը, ձախ աչքն էլ դնում ա աջ ջեբումը։ Ուտանում ա դնում մի ծովի ափին, որ ժաժ գա թե չէ ծովն ընկնի, ինքն էլ ձիուն օզանգու ա տալիս ու ճամփա ընկնում դպա հյուրի մալաքի ամառաթը։ Նա իր գլխի անցկացվածը չիմ պատմում ա, ուզում ա որ աղջկա հետ պսակվի, հմա աղջիկը չի ուզում։ Ես ուզեի իգիթի հետ ապրել, նա մարդի հետ գործ չունի։ Դու որ քու մոր աչքերը քու ձեռովը հանել ես, դու կարալ չես աղջիկ սիրել։ Պետքա գնաս օխտը սարի յեդիր յեդիր մանգաս, աշուղիթին անես, մեղքերդ լվանաս, որ ես քեզ ուզեմ։ Դե լավ, մի մատնունք դու քու մատնիցը, որ իմանամ դու ինձ մտքիցը չես գցելու, ասում ա տղեն էր տասուք աչքերումը։ Աղջիկը հանում ա իր մատիցը մի մատնունք ա տալիս նրան, տղեն մատնուքը դնում ա իր մատը, հանում ա իր թուր ուղալխանը, վերա դնում նետու աղեղը, հանում իր շորերը, հագնում մի ձնգլորտ ա ծղակի շորեր, մի սաղ ուսը գցում ա, ընկնում աշխար։ Աղջկան ասում ա, որ թե վրա օխտը տարի նենորը, որ ետ գա, ետ գա, թե չէ թող ծնգնա հաց տա, իմանա որ նա մեռած ա։ Տղեն սաղ աշխարը ոտի տակն ա ունում, էլ քաղաք չի թողում, էլ գեղ չի թողում, հեչվելը օխտը տարին թմամում ա։ Աղջիկը ճամփա պահում, ճամփայա պահում, աչքը ճամփին ջուրա կտրում, համա իր նշնածը գալիս չի։ Օխտը տարին թմամում ա,
անցակենու մի օր, անցակենու վրա երկուսը, նշնածը կավոչ ու կավոչ։ Աղջիկը ծնգնահացը հազիր անում, կանչ մայր մհալի աղքատնում, քորերին քաչալնում, վրա իրեք օրը սուփրեն բաց են անում ու նստում։ Հենց ողորմած հաս խմելու վախտը որ գալիս է, տենում են տուն մտավ մի խեղճ անշլկտար աշուխ։ Այն սահած նևետ նրան նստացնում են ու փլավ դնում ղակին։ Նա փլավի կեսն ուտում է ու մատիցը հանում այր նշնածի մատնունքը, դնում փլավի տակին ու տալիս աշչում։ Տարեք տվեք թքավորի աղջկանը ու ասեք, որ չի մուտի մի, չինը մի հատ բրինձ չի թողում։ Աշչին տանում է տալիս թքավորի աղջկան, ասում, որ չի մուտ է, մի չին մի հատիկ բրինձ չի թողնում։ Աղջիկն ուտում է, ուտում և պրծնելու վրա ալում, մին էլ տենում է մի բան է պսպղում ամանումը, վեր անում տենում իր մատնունքը։ Այն սահատ նևետ կանչել է տալիս իրան կուշտը այդ խարի պաշուղին, և պաշուղին տենում է, ճնաչում է, նրա ճտովն անգնում, խալխը մնում է բերանը բաց, նոր իմացում է տալիս, որ իր նշնածն եկել է, ծնգնահացը դառնում է հրսնանքահաց, նրան կողտը օրոխտը քշեր հրսանիք են անում ու հասնում են իրանց մուրազին։ Դե խերն ու բարակ հատնեստի, շառն ու շախմատը անորենի գլխին։